ուղղակի ուզում եմ հայտնել իմ կարծիքը որպես քաղաքացի։ Մենք բոլորս գիտենք, որ Հայաստանում մեծ էպիդեմիա է նարկոտիկների։ Արդեն նարկոտիկները տարածվում են դպրոցներում, համալսարաններում, անգամ որոշ տեղեկություններ կան, որ բանակում ֆանչապահասների միջև, 16-17 տարեկանների միջև, ուսանողների միջև, դա մեծ աղետ է։ Եվ ես գիտեմ, որ որոշ գործողություններ ձեռնարկվում են եւ որոշ պայքար գնում է մեր օրինապահպանական օրգանների կողմից, բայց իհարկե դա պետք է շատ ավելի ինտենսիվ ձևով անցկացնել։ Սա մեծ աղետ է, փաստորեն սա մի գործողություն է, որը կարող է բերել մեր ազգի վախճանին, մեր երիտասարդությանը ոչնչացնում են, մեր հասարակությանը թմրացնում են բառացիորեն, բառացի ձևով։ Ես, այո, խնդրեմ։ Ես ուզում եմ հասկանալ, ես ամեն ինչում, այսինքն վերջին շրջանում հայտարարությունները ավելի հաճախ են հավոր, X քանակի ներդրումը Հայաստան, ներմուծում Հայաստան։ Իշխանությունները նստեղ որևից է դերատապարություն ունեն։ Ես չեմ կարող այդպեսի բան ասել, ես այդպեսի հաստեր չունեմ, բայց լավ կլիներ, որ իհարկե շատ ավելի կտրուկ ձևով պայքար լիներ, պայքար գնար այս երևույթի դեմ։ Դա ես կասեմ, այո, բոլորս գիտենք, որ տարածված է ամենտեղ, ամենտեղ սա տարածվում է, եւ համացանցում, եւ դպրոցներում, եւ համասարաններում։ Ֆոնտեն, հասա։ Ինչ ասում եք, թե հապա դա շատ դե որոշ մարդիկ, որոշ հասարակություններ լիբերալիզմը ընդունում են որպես հենց այդ թմրամոլության, այդ որոշ ինչ-որ հայճույքի, հայճույքը, նաև հասկանում են լիբերալիզմը որպես մի աշխարհ, որտեղ ամեն ինչը հիմնված է հայճույքի վրա, եւ իհարկե գնում է դա դեպի խաղամոլություն, թմրամոլություն, բարեր, կլուբեր եւ այլն եւ այլն։ Եվ ցավոք սրտի, այո, այդ ճանապարհով գնում ենք նաև մենք։ Վրաստանում սարսափելի էպիդեմիա է, մեր հարևան երկրում Վրաստանում սարսափելի էպիդեմիա է նարկոզիկների, եւ մեր մոտ էլ տեսնում եք, ըստ պաշտոնական թվերի 95%-ով աճել է նարկոզիկների օգտագործումը Հայաստանում, եւ 1500-ից մինչեւ 3000 տարբեր Telegram կանալներ կան, որտեղ վաճառվում են նարկոզիկները։